Ողջույն սիրելի աշակերտներ, ողջույն սիրելի հետևորդներ։ Բազմանդամը գրենք երկու բազմանդամների արտադրյալի տեսքով, այսինքն կատարենք բազմանդամի արտադրիչների վերլուծում։ Վարժություն 193. Վերլուծեք արտադրիչների։ Ունենք 5y անգամ հակագծերում z-4 գումարած, 2x անգամ հակագծերում 4-z։ Այժմ բացենք հակագծերը առաջին հերթին. 5y անգամ z, 5yz, հանած 5y անգամ 4, 20y։ Գումարած 2x անգամ 4, 8x, 2x անգամ մինուս z, մինուս 2xz։ Այժմ խմբավորենք 5yz-ը եւ 2xz-ը։ Երկու այդ անդամների մեջ կա z արտադրիչը, 5yz հանած 2xz եւ մինուս 20y-ը ու 8x-ը։ Կարող են գրել 8x հանած 20y plus 8x հանած 20y։ Հավասար է։ Այստեղ z-ը որպես ընդհանուր արտադրիչ դուրս բերենք փակագծից, կունենանք z անգամ, փակագծում կմնա 5y հանած 2z։ Եվ երկրորդ փակագծում 8x հանած 20y, այստեղ կարող ենք որպես ընդհանուր արտադրիչ դուրս բերել 4-ը։ Գումարած 4 անգամ փակագծում կունենանք 8x-ը բաժանած 4-ի 2x հանած 20y-ը բաժանած 4-ի 5y։ Այստեղ մենք z-ը ընդհանուր դուրս բերեցինք, այստեղ մնաց 2x-ը։ Հավասար է։ Ինչպես տեսնում ենք, այստեղ փակագծում ունենք 5y հանած 2x, երկրորդ փակագծում ունենք 2x հանած 5y։ Այստեղ կարող ենք դնել մինուս նշանը եւ 2x-ի 5y-ի տեղերը փոխել մինուս նշանը թողնելով։ Ուրեմն կունենանք z անգամ 5y հանած 2x հանած փակագծի առջև նշանը փոխեցինք 4 անգամ, փակագծերում կարող ենք արդեն գրել 5y հանած 2x։ Հավասար է։ Ինչպես տեսնում ենք, այստեղ ունենք 5y հանած 2x ընդհանուր արտադրիչը։ 5y հանած 2x-ը ընդհանուր դուրս բերենք փակագծից եւ կմնա մյուս փակագծում z, այսինքն z անգամ փակագծերում 5y հանած 2x-ը բաժանած 5y հանած 2x-ի կմնա z-ը, հանած 4 անգամ 5y հանած 2x-ը բաժանած 5y հանած 2x-ի հավասար է 4-ի։ Մենք ունենք երկու բազմանդամների արտադրյալ։ Լուծենք դե օրինակը։ Սկզբում փակագծերից ազատվենք, 5x անգամ 2a հավասար է 10ax, հանած 5x անգամ 7b հավասար է
35 BX գումարած 6Y անգամ 7B հավասար է 42BY հանած 6Y անգամ 2A 12AY հավասար է։ Խմբավորենք 10AX-ը և 12AY-ը։ Եվ 42BY-ը և մինուս 35BX-ը։ Գրենք մինուս, ուրեմն փակագծում կունենանք 35BX, և քանի որ փակագծի առջև դրեցինք մինուս նշանը, ուրեմն 42BY-ը կփոխի նշանը, կգրենք մինուս 42BY-ը։ Հավասար է։ Առաջին փակագծից ան և 2-ը դուրս բերենք որպես ընդհանուր արտադրիչ 2a։ 10ax-ը բաժանած 2a-ի հավասար է 5x հանած 12ay-ը բաժանած 2a-ի հավասար է 6y։ Մյուս փակագծում 35-ը և 42-ը ունեն ընդհանուր 7 բաժանարարը և ընդհանուր արտադրիչ որպես նաև B-ն։ Ուրեմն 7B փակագծից դուրս կբերենք, կմնա 35BX-ը բաժանած 7B-ի հավասար է 5X հանած 42BY-ը բաժանած 7B-ի հավասար է 6Y։ Այժմ 5x հանած 6y-ը որպես ընդհանուր արտադրիչ կրկին դուրս կբերենք այս երկու փակագծերից և մյուս փակագծում կմնա 2a հանած 7y, 7b։ Մենք ունենք երկու բազմանդամների արտադրյալ, այսինքն մենք բազմանդամը գրեցինք երկու բազմանդամների արտադրյալի տեսքով, այսինքն վերլուծեցինք արտադրիչների։ Վարժություն 197. Բազմանդամը վերլուծեք արտադրիչների։ Ա օրինակը AX գումարած 2BY քառակուսի գումարած AY քառակուսի գումարած 2BX։ Խմբավորենք AX-ը և AY քառակուսին միասին խմբավորենք, AX գումարած AY քառակուսի, հետո ընդհանուր արտադրիչ դուրս կբերենք այստեղից, գումարած 2BY քառակուսի, գումարած 2BX։ Հավասար է։ Առաջին փակագծերում ունենք AX գումարած AY քառակուսի, ան ընդհանուր արտադրիչ է, դուրս բերենք փակագծերից A անգամ X գումարած Y քառակուսի և գումարած երկրորդ փակագծերում ունենք 2 այս անդամների մեջ ընդհանուր արտադրիչ է և B-ն։ Ուրեմն փակագծերից դուրս կբերենք 2B-ն և փակագծում կմնա Y քառակուսի գումարած X։ Հավասար է։ Սա կարող են գրել X գումարած Y քառակուսի, տարբերություն չկա, գումարելների տեղերը փոխելիս գումարը չի փոխվում։ Այժմ X plus Y քառակուսին ընդհանուր դուրս բերենք փակագծերից որպես ընդհանուր արտադրիչ և երկրորդ փակագծում կունենանք A պլյուս 2B։ Մենք բազմանդամը վերլուծեցինք արտադրիչների։ Այժմ լուծենք D օրինակը X քառակուսի գումարած X, Z գումարած X գումարած AX գումարած AZ գումարած A։
Առաջին 3 այս անդամները միասին խմբավորենք եւ վերջին 3 անդամները միասին խմբավորենք x քառակուսի գումարած xz գումարած x գումարած ax գումարած az գումարած a։ Այստեղ ունենք ընդհանուր արտադրիչ x-ը։ X-ը դուրս բերենք փակակցերից, անգամ x քառակուսին բաժանած x-ի x, xz-ը բաժանած x-ի + z, + x-ը բաժանած x-ի + 1։ Գումարած երկրորդ փակագծերում ունենք a-ն որպես ընդհանուր արտադրիչ։ A-ն դուրս բերենք փակագծերից, անգամ x գումարած z գումարած 1։ Այժմ x գումարած z գումարած 1-ը որպես ընդհանուր արտադրիչ դուրս կբերենք եւ երկրորդ փակագծում կունենանք x գումարած a։ Մենք բազմանդամը վերլուծեցինք արտադրիչների։